Բարև ձեզ։ Խաղի համար շատ լավ խաղ էր, լավ խաղացինք մենք։ Հակառակորդին ուսումնասիրել ենք իրանց ուժեղ կողմերը, կարողանում ենք վնասազերծել, փակել իրանց եզրային խաղացողներին, ոչ մի վտանգավոր պահ չեն ունեցել մեր դարպասին, շարժվեց մի հատ միամիտ ձեռը, որ 11 մետրանոց նշանակվեց, գոլը խփեցին, հաղթեցին, շնորհավորում եմ Գանձասարային հաղթանակի համար։ Չէ, Լավաշյան, ձերքով չխաղաց, կարելի ասել միամիտ կպավ ձերին, էդ էլ ես ինչ չգիտեմ, ես ձեր խաղերին միանգամից 11 մետրանոց դնում են, թե չէ։ Մեզ ոչ ոքին, այո, ձեռնատու էր, խաղն էլ էր ոչ ոքի ավելի շատ, չհաշված այդ պահը, պատահականությունը էդ։ Չէ, երեկելու բան չկա, դա հիմա ֆուտբոլ է, մենք կարող ենք Գանձասարային չհաղթել, մյուսին հաղթենք, հլա էլի խաղեր կա, կխաղանք Կերևան։ Չէ, այդ կապակցությամբ, եթե պաշտոնական հայտարարություն լինի, ապրման կանենք, այս պահին դեռ ստույգ մշակ։ Ոչ մի հստակ բան չկա, մարզվում է մեր դաշտում, մեր մոտ, բայց ինչ որ հստակ բան չկա։ Չէ, եթե նայեք, ուշադ իրեք, ոչ ոքի չենք խաղում, ավելի ինչ հատակույշի ֆուտբոլ է, հարցակվում էլ ենք, ինչի համար։ Դե ամեն դեպքում ապահով, հետևը զրո պահելը ճիշտ է, դեմը գոլ խփեն, խփեն, չէ, հետևը պետք է զրո լինի։ Նենց բան չկան ինչ-որ միտում, որ մենք ուզում ենք խաղենք ոչ ոքի, մենք ուզում ենք հաղթենք, մինչև վերջել ուզում ենք հաղթենք։ Այո, նորմալ էր, ինքը ասեց կարամ խաղամ ու ոսկայնը, մենք էլ թողեցինք, որ խաղամ։ Շնորհակալություն, շնորհավորանքի համար, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնեմ մեր թիմի ֆուտբոլիստներից, տղաներից կատարած մեծ աշխատանքի համար։ Կարծում եմ, որ դիտարժանությունը եթե ոչ շատ բարձր էր, բայց մենք որոշ հասկանում ենք, թե միավորների կարևորությունը ինչքան բարձր էր, այդ իսկ պատճառով երևի թե ավելի շատ տակտիկական պայքար էր ընթանում դաշտում, ավելի շատ տաղացումներ են, ինչ որ մենք փորձում էինք անենք, կամ հակառակորդը մի քիչ տենց վախենալու բան կար, սխալվելու աստիճան, տենց ես խնդիր տեսա, բայց ամեն դեպքում մենք արժանի ենք այս հաղթանակին, սրտան շնորհակալություն եմ հայտնում մեր ֆուտբոլիստերին կատարած աշխատանքի համար, երևի թե այս խաղը շատ հետաքրքրացնի առաջնության ընթացքը գարնան այն հատվածում, որտեղ հասկանալի էր, եթե մենք պարտվենք, առաջկետը գործնականում արդեն չեմպիոնությունը ապահված կլիներ։ Այդ իսկ պատճառով շատ կարևոր էր մեզ համար, և մենք բարձր տրամադրությամբ կգնանք հանգստի և կնախապատրաստվենք հաջորդ շրջանին, այսինքն հաջորդ հատվածին առաջնության։ Եթե հարցեր ունեք, խնդրեմ, եթե ոչ… Գաղտնիքը շատ պարզ ու հասարակ գաղտնիք է, գաղտնիքը մեր ֆուտբոլիստների մեջ է, մեր ֆուտբոլիստների պրոֆեսիոնալիզմի մեջ է, մեր ֆուտբոլիստների բարձր որակների մեջ է և անսահման նվիրվածության մեջ է, որտեղ ուրիշ գաղտնիք չկա։ Մեր ֆուտբոլիստների նվիրվածության և անսահման պրոֆեսիոնալիզմի և ցանկության մեջ է գաղտնիքը։ Դե եկեք տրամաբանենք, 9 միավորի տարբերությունը բավականին մեծ պաշարա, հնարավորա, որ ես էլ լինեի, ես էլ նույն տրամաբանությամբ կշարժվեի, որտև 9 միավորը բավականին մեծ է, ճիշտ է, մենք վերադասավորումներ արեցինք խաղի ընթացքում, բայց սպասել էր երևի թե։ Ну, а как?